İşhanukyan miçotsov dadagan işhanutyunu dartsel e khakhakan bandargyal yev aysor Arush Arushanyani dadne yev ais dadavori zerkum e arantskayin shat garevor voroshum te inchpes e antanalu քաղաքական բանդարգյալների ընթացքը մենք գիտենք թե անցյալում ինչ որոշումներ ինքը գայացրել է եւ վաղը մենք իմանանք թե ինքը ունի այդ վճռականությունը այդ դատական անկախությունը ճշգրիտ անկախ որոշում գայացնելու թե ոչ որովհետեւ ակնհայտ է որ Արուշ Արուշանյանը քաղաքական բանդարգյալը որ ինքը գտնվում է մինչ դատական վարույթում անմեղության դիրույթում եւ եթե դատախազները ունեն փաստեր թող իրենք դատավարության միջոցով ներգայացնեն եւ փորձեն փաստել իրենց մեղատրանքները եւ իրավական գործընթաց չկա բարոյ հավանիսի եւ թույլ տան որ ընդրված քաղաքապետը ծառայի իր համայնքին եւ այնպես լինի որ Հայաստանի Հանրապետությունը չունենա հավելյալ քաղաքական բանդարգյալներ մեծ հավեմաբրում որ Հայաստանի Հանրապետությունը այս վիճակում է, որ նրանք ովքեր եկան իշխանության ժողովրդավարական գարկախոսով, նաև իրենց ձեռամբ, իրենց քաղաքական որոշումներով, հարվածներով ապահովում են մեր երկրի համար քաղաքական բանդարգյալներ։ Հայաստանում ԵՄ դեսպան պարոն Սվիտալսկին, եթե հիշում եք, Անդրեաս Ղուկասյանի դատական նիստերին էր ներկա գտնվում եւ Հայաստանում ԱՄՆ դեսպանն էլ բավական ակտիվ էր այն ժամանակ քաղ բանտարկյալների եւ ցանկացած քաղաքական ճնշումների մասով եւ ակցիաների էին նրանք նաեւ մասնակցում եւ աջակցում քաղաքացիներին։ Այսօր ինչու են նրանք լուր, ինչու նրանք այս գործընթացներին չեն մասնակցում։ Նոնսենս է, որ 92 դատավոր ի աջակցություն իրենց գործընկերոջը հայտարարություն է տարածում, իշխանությանը ձեռնոց են դնում կամ իշխանության առաջ պայման է դնում, որ չպետք է միջամտեն դատական գործընթացներին։ Այսպիսի իրավիճակ նախկինում չի եղել, ինչու են այսպես լուր։ Միջազգային հանրությունը, եվրոպական գարուցները միշտ էլ փորձել են աշխատել Հայաստանի հերթափոխ իշխանությունների հետ, նաև նախորդ իշխանությունների հետ։ Բայց այսքան սերտաճած չէին կարծես։ Փորձել են աշխատել, նաև երբ եղել են ընդրական գեղձիկներ, մարդու իրավունքների խախտումներ ամենադարբեր իշխանությունների հետ, դա եվրոպական գարույցների նաև երկագի ստանդարտների գիրառման սովորույթն է, բայց կարող ենք ասել, որ իրենց բահվածքը այսօր աննախադեպ է, եւ պիտի աշխատենք, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը, մարդու իրավունքները, իրավունքի իշխանությունը գայանա, եւ դրա համար նրանք, ովքեր պայքարել են 25-30 տարի քաղաքացու իրավունքի, ազգային շահի, պետության ինքնիշխանության համար պիտի իմի կան, առանց խզրականության, մեզ մոտ պիտի չլինի նախկին կամ ներկա, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները առանց գունավորման, առանց գուսակցականության պիտի իմի կան և պայքարեն քաղաքական բանդարգյալների ազատ արձակման համար։ Այսօրվա ժողովրդավարությունը մի քիչ շատ չի տարբերվում այն ժամանակվա ժողովրդավարությունից։ Մեկը մյուսի շարունակությունն է, սա ուղղակի խդացված, խորացված ձեսակն է։ Այսինքն չակերտավոր ժողովրդավարություն եք դուք այսօր ֆիքսում Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում դատական իշխանության ներսում։ Մենք գնում ենք դեպի անձնավորված
միաբևեր ավտորիտար համագարկ, որի իշխանության եկած է ժողովրդավարական գարկախոսներով եւ որը արդեն հերացել է իր իսկ հայտարարած արժեքներից։ Բռնապետության տարեր տեսնում եք դուք, հատկապես հաշվի առնելով բռնաճնշումները ոստիկանության կողմից, հաշվի առնելով այն օրենսդրությունը, որոնք ազատ խոսքի դեմ են ուղղված։ Մենք պիտի միասին փոխենք այս վիճակը, լրակրողները, դատավորները, հասարակական գազմագերբությունները, բոլոր հատվածները մեր հասարակության, առանց խտրության, բոլորս միասին վտանգի տակ ենք։ Եվ այստեղ նախկին և ներկա չկա։ Երեկ գտնում եմ, դատական իշխանությունը դարձավ քաղաքական դարգյալ, այսօր Արուշ Արուշանյանը արդեն նժարի վրա է, վաղը հրապարակվում է իր դատավճիրը և այս դատավորի վճրի մեջ շատ բան պիտի գարտանք։ Մենք պատրաստ ենք զորակցելու այս դատավորին։ Եթե ինքը արդեն դատավորներ են խոցելի վիճակում, մենք սկսել ենք դատավորներին պաշտպանել իշխանությունից, ճիշտ ենք հասկանում, պարոն։ Այո, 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 եթե ինքը։ Բայց ինչու եք ստացել բռնապետություն բառն ասել։ Ամեն դեպքում դուք խոսապեցիք, ասասինք տարեր տեսնում։ Ես պատրաստում ձեր ուզած հարցի պատասխանն, մենք եղել ենք բռնապետության վտանգի տակ և մենք գնում ենք այդ ուղությամբ, եթե միասին մենք չգաննենք։ Մենք հիմա Հայաստանի Հանրապետության մեջ ենք և մենք պիտի թույլ չտանք, որ մենք գնանք դեպի բռնապետություն, դա մեր ձեռքում է։ Եվ վաղը, եթե այս դատավորը ճշգրիտ, ազատ, անկախ, դատական վճիր դա, մենք պատրաստ ենք կանգնել նրա կողքին միասին։ Կներեք մի վերջին հարցեր, ձեր լուսահոգի հայրը Ռիչարդ Գիրագոսյանը, Ներողություն Հովանիսյանը, մեծ ողջ է Ռիչարդ Հովանիսյանը, ներողություն եմ խնդրում, պայքարում է հայոց ցեղասպանության ճանաչման համար և բավականին մեծ ջանքեր է ներդրել և դեռ շարունակում է։ Դուք այս իմաստով իշխանության վարած քաղաքականությանը ինչ կասեք, արդյոք ճիշտ չեն ընդդիմության պնդումները, որ կարծես թե տանում է ուրացման այս իշխանությունը, կամ Թուրքիայի հետ հարաբերություններ շտկելով կամ հարաբերություններ կառուցելով նոր վտանգներ է ստեղծում գոյություն ունեցող պետության և հայ ժողովրդի ապրելու համար։ Ես չեմ կարծում, որ գործող իշխանությունը ներկայացնում է մեր ազգային շահը և մեր պետական իշխանությունը, ինքը հավասարի պատրաստ չէ խոսել Թուրքիայի հետ։ Եթե մենք ուզում ենք առանց նախապայմանների դիվանագիտական հարաբերությունների հաստատում, հենց հիմա Թուրքիան պիտի բացի իր իսկ կողմից փակված սահմանը և դիվանագիտական նոթաների փոխանակման միջոցով պիտի հաստատի դիվանագիտական հարաբերություններ, վերջ, մնացածը շփումներն են։ Իսկ եթե պիտի խոսենք հայկական հարցի կամ հայդատի մասին, դա լրիվ այլ բան է։ Ես կարծում եմ, որ այնինչ մենք լսել ենք արցանց ասուլիսների միջոցով, վերջի երկու ամիսների միջոցով, ցույց է տալիս, որ գործող վարչապետը, գործող իշխանությունները չեն դիրապետում արդակին քաղաքականությանը, Արցախի հարցին, Թուրքիա-Հայաստան հարաբերություններին, և իրենք արդեն հրաժարվել են մեր երկիրը ներկայացնելուց ներքին և արդակին հարաբերություններում, առավել ևս Արցախի հարցում և Թուրքիա-Հայաստան հարաբերություններում։ Հայաստանը կհրաժարվի 100-ամյա քաղաքականությունից, ռազմավարությունից ցեղասպանությունը ճանաչելու։ Գիտեք ինչ, Թուրքիան բացեի բաց այդ պայմանը դնում է Հայաստանի առաջ։ Ոչ երբևէ, մեր բոլոր իշխանությունները իրական և թվացյալ սխալներ կատարել են, մենք ընդդիմացել ենք դրանց, բայց այն, ինչ որ այսօրվա իշխանությունը անում է, դա աննախադեպ է, և սա ենթադրում է համազգային միացում, մոբիլիզացում, որ թույլ չտանք, որ Հայաստանը մտնի անդունդ, և սա ենթադրում է բոլոր հայերի, հոսանքների,
նրանք ովքեր եղել են իշխանամերձ, ընդդիմության մոտ, բոլոր ամբողջ հասարակության մոտ, որ մենք իմիգանք եւ դուրս գանք մեր ապաթիայից, մեր անդարբերությունից եւ ստեղծենք այդ իրավական աշխարհը, իրավական Հայաստանը, որ կարող է փոխել այս իրավիճակը։